Հակառակորդի կրակոցից պայմանագրային զինծառայող է մահացել։ Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը հայտնում է, որ այսօր սեպտեմբերի 19-ի ժամը 13:30-ի սահմաններում ըստ նախնական տվյալների Հակառակորդի կողմից արձակված կրակոցից Պարանոցի շրջանում հրազենային գնդակային վիրավորում է ստացել պայմանագրային զինծառայող շարքային Հայկազ Բաբկենի Մաթևոսյանը, ծնված 1980 թվականին։ Զինվորական հոսպիտալ տեղափոխելիս շարքային Մաթևոսյանը մահացել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այց է կատարել Արցախի Հանրապետություն։ Վարչապետին ուղեկցել են Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Օնոյանը և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-մայոր Արտակ Դավթյանը։ Վարչապետն Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ Հայաստանի ու Արցախի Հանրապետությունների պաշտպանության նախարարներ Դավիթ Օնոյանի, Լևոն Մնացականյանի, ինչպես նաև Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանի ուղեկցությամբ այցելել է Արցախի հյուսիսային հատվածի պաշտպանական դիրքեր։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարներին ներկայացվել են ինժեներական և ամրաշինական ենթակառուցվածքներ, հուսալի պաշտպանություն իրականացնելու նոր տեխնոլոգիաները, նոր սպառազինությունը, դիրքերում անձնակազմի անվտանգության բարձրացման ուղղված աշխատանքները, տեխնիկական հագեցվածությունը։ Նիկոլ Փաշինյանը և Բակո Սահակյանը ուսումնական կետում հետևել են նաև ըստ պայմանական սցենարի ցուցադրական հատուկ մարտավարական պարապմունքների ընթացքին։ Ընդհանուր առմամբ առաջին նպատակը իրավիճակին տեղում ծանոթանալն է զինված ուժերի և զինվորների ծառայության պայմաններին ծանոթանալը և օպերատիվ իրավիճակի մասին պատկերացում կազմելը։ Ըստ էության կարող ենք վստահաբար ասել, որ զինված ուժերի կողմից և պաշտպանության Հայաստանի զինված ուժերի կողմից և պաշտպանության բանակի կողմից իրավիճակը լիովին վերահսկվում է։ Իդեպ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի Արցախայցի ընթացքում նրա մեքենայի դիմաց դուրս է եկել երկու արջ փակելով վարչապետին ուղեկցող ավտոմեքենաների ճանապարհը։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Շիրակի մարզի համայնքների ղեկավարների հետ հանդիպումը սկսեց մտահոգությամբ, ասաց Շիրակի մարզում մեկշնչին ընկնող ՀՆԱ-ն ամենացածրն է միջին հանրապետական ցուցանիշի 52%-ն է կազմում ընդամենը։ Այնուհետ Շիրակի մարզպետարանում ներկա 42 համայնքների ղեկավարներից առաջինը զրույցը սկսեց Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանից։ Հարցրեց, ինչ ծրագրեր ունեք Սամվել Բալասանյանը, սկսեց փողոցաշինությունից հասավ մինչև ազատ տնտեսական գոտի։ Նաև Մուշի հրապարակի շինարարությունը նոր տեխնիկայի ներկրման ծրագրերն են ընթացքի մեջ։ Պարոն Ավինյան, խնդրում ենք ձեզ, որ այդ ծրագրերը հաստատեք, որովհետև այնտեղ 3 մոտավորապես 50% դրամաշնորհային ծրագիր է և շատ կարևոր ծրագիր է տրանսպորտի հետ կապված, որը մոտ 50 ավտոբուսներ են քաղաքի համար։ Ծրագրերից հատկապես փողոցաշինության մասով Տիգրան Ավինյանը հստակ դիտարկում ուներ, ասաց տեղյակ է, որ կան նախագծանախահաշվային հաստատված փաստաթղթերից շեղումներ։ Տեղեկացված եմ, որ որոշակի օրեն նախագծանախահաշվային պլանից որոշակի շեղումներ կան, և ես կարծում եմ, այդ շեղումներ ունեն բացատրություններ, և հնարավորինս պետք է ծրագիրը առաջ տանել, բայց ես կարծում եմ, որ նախագծերից պետք է շատ շեղվել, որովհետև եթե մեր մոտ ստացվի մի իրավիճակ, որ մեր մոտ ծրագրող նախատեսված է X կիլոմետր ճանապարհաշինություն, և այդ շրջանակից մենք այդ քանակից մենք պակաս ստանանք վերջում, որովհետև նախագծից շեղվել ենք, կարծում եմ այստեղ խնդիր կունենա։ Կասկած չլինի, ավելի շատ կլինի ճանապարհները, քան նախատեսվել էր։ Ուրեմն ասեմ, որ ընդամենը փորձագետների տված եզրակայությամբ, երբ որ սկսեցինք պրոցեսը, 16 կիլոմետր տվեցին ընդամենը, այսօր արդեն իսկ 14.6 միլիոն եվրոից մենք օգտագործել ենք ընդամենը 61 եվրո, արդեն ունենք 12 կիլոմետր, ես հույս ունեմ, որ մինչև 30 կիլոմետր մենք ճանապարհ կունենանք, որտեղ այնտեղ փորձագետները ու ընդհանուր նաև համակարգված աշխատանքի արդյունքում, քանի որ ունենք նաև ամուր հիմքեր, ես էր պատճառը, որ կարողացանք այսպիսի նաև տնտեսում ունենալ։ Միայն առաջին մրցույթներից մենք արդեն 700,000 ունենք տնտեսված գումարներ, մտահոգվելու որևէ խնդիր չկա։ Սամվել Բալասանյանը փոխվարչապետին հստակ առաջարկ ներկայացրեց, ասաց վերանայեք Գյումրու բյուջեն, քանի որ համահարտեսման բանաձևի հետ կապված լուրջ խնդիրներ են առաջացել։ Որտեղ չի կարող, ասենք Երևան քաղաքը ունենա 180 միլիոն դոլար, ասենք բյուջե, Գյումրի քաղաքը ունենա 6 միլիոն բյուջե, որից 500 միլիոն է նորից հետ ենք փոխանցում որպես եկամտաբար։
խնդրում եմ այս համահարտեսման հետ կապված բանաձևը փոփոխություն կատարեն եւ համայնքները ինձ թվում է կզարգանան։ Մարզում խնդիրներ կան սուբվենցիաների հետ կապված այդ ծրագրին մասնակցելու եւ իրենց համայնքներում ծրագրեր իրականացնելու հնարավորություն քիչ համայնքներ ունեն, ասաց Շիրակի մարզպետ Կարեն Սարուխանյանը։ Համայնքների բյուջեների ֆոնդային մասը շատ դեպքերում չի բավականացնում եւ այդ խնդիրը ունենք։ Մենք նաեւ դիմել ենք տարածքային նախարարության, որտիսի այդ սուբվենցիոն շեմը փոքր միջացվի, եթե հնարավոր է։ 42 համայնքից ընդամենը 11 համայնքն է մասնակցում։ Ու սա խոսում է նրա մասին, որ այն միանշանակ պետք է ուշագրորեն վերանայել այս սուբվենցիաների ծրագրի տրամաբանությունը, կարծում եմ, որ որպեսզի հնարավորություն տանք, որ այլ համայնքներ նույնպես մասնակցեն, որովհետև կառավարության համարել նպատակահարմար չի, այսպես ասած, զուգումարները պահել եւ չծախսել, այսինքն մենք ուզում ենք, որպեսզի համայնքները հնարավորինս կարողանան այս ծրագրերից օգտվել, հետեւապես տարածքային կառավարման նախարարի հետ կարծում եմ այս ծրագրի ընդհանուր դրամաբանությունը որոշակիորեն կվերանայի։ Սամվել Բալասանյանն էլ խնդրեց հստակեցնել նաև ազատ տնտեսական գոտու հետ կապած հարցերը, քանի որ իսրայելական ընկերությունը Գյումրիում ուզում է խոսքից գործի անցնել և սկսել լոգիստիկ կենտրոնի կառուցումը։ Սպասում ենք, որ ազատ տնտեսական գոտու հետ նախագծի հետ կապված մենք ունենանք ազատ տնտեսական գոտի հետ 343 հեկտար հետ կապված, որը բնականաբար լուժ ներդրում է քաղաքում, մոտ իրենց ասելով 2 միլիարդի ներդրում է չհաշված լուժ աշխատատեղերը։ Խնդրում եմ, որպեսզի այդ հարցին լուծում տրվի, որովհետև սա շատ կարևոր է քաղաքի համար։ Բոլոր հարցերը կառավարության ուշադրության կենտրոնում են, ասաց Տիգրան Ավինյանն ու տեղեկացրեց, որ առաջիկայում կսկսվի Շիրակ օդանավակայանի վերանորոգման եւ նոր հատվածի շինարարությունը եւս Սամբել Բալասանյանի ներկայացրած արևային էներգիայի կիրառմամբ էներգախնայողության ծրագիրը եւս կքննարկվի, քանի որ այն կառավարության առաջնահերթություններից մեկն է նաեւ։ Արմեն Հիմինասյան, Արման Գասպարյան, օրագից։ Շիրակի մարզպետը Արին Նիստերի դահլիճում մարզի համայնքների ղեկավարների հետ կայացած փակ հորթակցությունից հետո փոխվարչապետ Տիգրան Ավինյանը պատասխանեց նաև լրագրողների հարցերին։ Առաջին հորիզոնականում աշխատատեղերի ստեղծման հեռանկարներ փոխվարչապետն ասաց վստահ է, որ կան արագ աշխատատեղեր ստեղծելու տարբերակներ, որոնցից առաջնայինը համարեց թեթև արդյունաբերության ոլորտը, որին արդեն տրվում են եւ մաքսային եւ հարկային արտոնություններ։ Պայմանավորվածություններ են ձեռք բերվել Unido-ի եւ AGBU-ի ՀԲՄ-ի միջև Գյումրիում թեթև արդյունաբերական դպրոցի կառուցման հարցում։ Դպրոցը բավականին մեծ ծավալով, այսպես ասած, աշակերտներ է ընդունելու եւ ընդհանուր թեթև արդյունաբերողների հետ, ներդրողների հետ մեր զրույցներում առաջին իսկ մարզը, որը մատնանշվում է, դա Շիրակի մարզն է։ Նման մի գաղափար էլ նախկին իշխանություններն ունեին Սաստեքսի տեսքով 400 աշխատատեղի խոստումով 4 տարի է անցել, որևէ աշխատանք այս ուղղությամբ չի արվել։ Տարբեր հուշումներից հետո փոխվարչապետը մտաբերեց, թե ինչի մասն է խոսքը ու թե ինչ էր խոստացել Վարդան Սրմաքեշը գյումրեցիներին։ Պարոն Սրմաքեշի հետ հանդիպել եմ Փարիզում, պայմանավորվել ենք, որպիսի իր Հայաստան գալուն պես անպայմանորեն քննարկենք բոլոր այն ներդրումային ծրագրերը, որոնք որ այս պահին, այսպես ասած, կիսատ են մնացել, եւ այդ քննարկումից հետո ես կարծում եմ մենք կունենանք լուծումները, եւ ես այնուամենայնիվ առաջնահերթությունը փորձելու եմ առաջնահերթության տրամաբանությունը փորձելու են փոխանցել նաև պարոն Սրմաքեշին, որ Շիրակի մարզի կարևորությունը հաշվի առնելու։ Աշխատատեղերի ստեղծման հաջորդ տարբերակը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտն է։ Գյումրիում կան բոլոր նախադրյալները, ընդգծվեց նաև Թումոյի առկայությունը, այնուհետ անցում եղավ ազգային փոխադրողին վերաբերող խնդիրներին, մասնավորապես Տարոն Ավիային։ Ավինյանն ասաց, կառավարությունն ազատ օթի քաղաքականություն է որդի գրել եւ բոլորին, նաև ազգային փոխադրողներին առաջարկում են նույն պայմանները, որոնք բավականին մրցակցային են։ Կոնկրետ հենց Տարոն Ավիայի հարցով չենք զբաղվում, որովհետև կան նաև այլ ընկերություններ, ովքեր եղել են հայկական շուկայում, հայկական ընկերություններ, այդ հայկական ընկերությունների հիմնադիրներ, ովքեր որ կապվել են մեզ հետ, բայց ես իմ տեսակետը ասեմ, գլոբալ այս ավիափոխադրումների շուկայում շատ դժվար է ունենալ փոքր ազգային փոխադրող։
պետք է լինի նորարարական տեխնոլոգիա, պետք է լինի ինչ-որ նոր գաղափար, պետք է լինի նոր բիզնես ծրագիր, որը որ թույլ կտա նոր մեթոդներով, նոր մարքեթինգային մեթոդներով այդ ավիափոխադրողին մրցունակ լինել շուկայում։ Եվ կառավարությունը պատրաստ է աջակցել բոլոր նմանատիպ ծրագրեր։ Անձամբ ես որևէ բանակցության չեմ մասնակցել, բայց ենթադրում եմ, որ կապ հաստատվել է քաղաք ավիացիայի կոմիտեի նախագահի հետ, և քանի որ Տարոն Ավյան ինքը նույնպես ակտիվորեն ներգրաված է եղել ավիափոխադրման գործընթացում Հայաստանում, համոզված եմ, որ այդ կապը կա։ Տիգրան Ավինյանն ասաց, հյուսիսարավ ճանապարհային միջանցքի երրորդ տրանշի շինարարությունը մեծ թափով է ընթանում։ Փոխվարչապետը, սակայն, տեղյակ չէր, որ Մարալիկի հատվածում աշխատող ճանապարհաշինարարներն արդեն երրորդ ամիսն է աշխատավարձ չեն ստացել։ Ընդամենը մի քանի օր առաջ գործադուլ են արել, լսեց, գրի առա, որ հասնի Երևան, խնդրին հետամուտ լինի։ Այստեղ են նաև տրանսպորտ կապի փոխնախարարը, իմ գրասենյակի ներկայացուցիչները, մենք այս տեղեկատվությունը արդեն իսկ ստացանք և միանգամից հենց այսօր կզբաղվենք։ Անդրադարձ եղավ անօթևանության խնդրին, ինչպես է տեսնում փողվարչապետը հարցի լուծումը։ Ավինյանն ասաց, եթե ներկայից գործող մեխանիզմում փոփոխություններ չանեն, ապա 2050-ին չի բացառվում, որ Գյումրին կրկին անօթևաններ ունենա։ Այն ինֆորմացիան, որ ես ունեմ, ինձ ասում է, որ պետք է արդեն իսկ մենք անօթևանների խնդիրները լուծած լինեինք այսօրվա դրությամբ, բայց փաստացի մենք ունենք դեռևս տնակներ։ Սա նշանակում է, որ նախկինում քաղաքականությունը, որը վարվել է այս ոլորտում, սխալ է եղել։ Մենք պետք է այս կետից, հեղափոխության հետո եղած կետից հետո արձանագրենք այն, ինչ որ ունենք, և լուծենք այդ անօթևան մնացած ընտանիքների հարցը, պետք է հստակ ժամկետներ մեր առջև դնենք և այդ հարցը լուծենք, որպիսի այլևս նման հարց այս մարզում մենք չունենանք։ 2019 թվականին գյուղատնտեսության ապահովագրության առաջին պիլոտային ծրագիրը կմեկնարկի Շիրակի մարզից։ Պետք է դուրս գալ այն տրամաբանությունից, որ կառավարությունը անընդհատ վնասներ է հատուցում։ Պետք է գտնել այդ վնասները կանխելու տարբերակները, ասաց նա։ Նոր կառավարությունը նաև շարունակում է Կումայրի պատմական միջուկի վերականգնման ծրագիրը ներդրողներին Գյումրի բերելու միակ նախապայմանը հրապուրիչի շահավետ պայմանների առաջարկումն է։ Կոնկրետ Կումայրի հետ կապված կարող եմ ասել, որ այս պահին կան քննարկումներ 1-2 գործարարի հետ, և ես հուսով եմ, որ այդ քննարկումները կպսակվեն հաջողությամբ և այդ ծրագիրը նույնպես կիրականացվի։ Խոսվեց նաև համայնքների խոշորացումից և մարզում մարկաբողոքներից, համայնքները խոշորացվել են առանց բնակիչների կարծիքները հաշվի առնելու։ Փոխվարչապետն ասաց, իրենք չեն շարունակի այդ սխալ քաղաքականությունը, դեռ ամեն ինչ պետք է ծանրոթ հետևանել, դիտարկել ու համեմատել դրական ու բացասական կողմերը գտնել։ Երբ վերջապես գյումրեցին իր վրա կզգա Թավշյա հեղափոխության և նոր կառավարության դրական ազդեցությունը, սա փոխվարչապետին ուղված վերջին հարցներ։ Մենք ջանք չենք խնայելու, որ դա տեղի ունենա օր առաջ։ Ես հուսով եմ, որ մեկ տարվա կտրվածքում արդեն իսկ որոշակի փոփոխություններ մարդը իր կյանքում կզգա։ Ես հուսով եմ, որ 5 տարվա կտրվածքում մարդը էականորեն կզգա իր կյանքում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Շիրակի բնակիչը կզգա այդ փոփոխությունը էականորեն։ Եվ Արմենու Հիմինասյան, Արման Գասպարյան, Օրագից։ Հայաստանի Հանրապետության համայնքների մասին իրական պատկերացում կառավարությունում գրեթե չունեն, այս մասին փաստում է տարածքային կառավարման և զարգացման նախարար Սուրեն Պապիկյանը։ Սա խոչընդոտ է նաև ներդրումային ծրագրերի համար։ Շատ հաճախ է լինում, երբ ներդրողին չեն կարողանում հրամցնել համայնքը իր ամբողջ ռեսուրսներով հանդերձ։ Հենց այս նպատակով մի շարք նորարարական ծրագրեր են նախաձեռնվել։ Այս և այլ հարցերի շուրջ նախարար Պապիկյանը ներկայացրել է իր ասուլիսի ընթացքում։ Նախորդներից ժառանգած շատ աշխատանքներ շարունակելով, որոշներին էլ վերանայելով տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը մայիսից նոր նախարարի համակարգմամբ մինչ օրս արածի ոլորտի ընթացիկ և նախատեսվող ծրագրերի մասին առանձնացնում է։ Մայիս-սեպտեմբեր ժամանակահատվածում նախարարությունը պատասխանել է քաղաքացիներից ստացված շուրջ 1500 դիմումի։ Նախարարն էլ աշխատանքային շրջայցեր է կատարել Արմավիրի, Արարատի, Տավուշի, Սյունիքի և Լոռու մարզեր, շատ ու շատ խնդիրների տեղում ծանոթանալու համար։ Մեր մեզ համար բաց էին, և որպեսզի այդ ամենը ավելի պատկերավոր և հանգամանալից պատկերացնեին, անհրաժեշտություն համարեցի այցելել Հայաստանի Հանրապետության մարզ
Մամուլի ասուլիսում նախարար Պապիկյանը շտապում է ներկայացնել նախ բարի լուրը 200 000 ԱՄՆ դոլար է տրամադրվելու Տավուշի մարզի սահմանապահ Մովսես Գյուղտանող ճանապարհի հիմնանորոգման համար։ Բարերարն էլ ռուսաստանաբնակ Մովսեսցի է, իսկ առհասարակ որևէ համայնքում ներդրում կատարելու համար տվյալ բնակավայրի մասին տեղեկատվություն չեն կարող տրամադրել, բազա չկա։ Ստանձնելով նախարարի պաշտոնը, ինձ համար այսպիսի հարց է ծագել. Արդյոք մենք գիտենք, թե Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր համայնք ինչպիսի հնարավորություններ ունի։ Պարզվում է հաճախ այդ իմացությունը Վիկիպեդիայի մակարդակի, ցավոք երբեմն խորհրդային շրջանի տեղեկություններին։ Մենք ունենք այգիներ, որոնք այլևս այգիներ չեն, մենք ունենք խոթարքեր, մենք ունենք նաև հողագործական այլ նշանակության տարածքներ, որոնք 10-20 տարի առաջ այլևս փոխել են իրենց նշանակությունը։ Այս բացը լրացնելու համար առաջարկվել է ստեղծել ներդրումային օնլայն տեղեկատվական հարթակ, որտեղ նախ համայնքները կներկայացնեն այդ տարի օտարման ենթակա գույքը, այդ տարի օտարման ենթակա հողերը, որպիսի պոտենցիալ ներդրողի Հայաստանի Հանրապետության քաղաքացու արտասահմանում գտնվող մեր հայրենակիցների համար պարզ լինի, թե ինչ հնարավորություններ կան համայնքներում։ Կառավարությունը վերանայել է մի շարք ծրագրեր, որոնք իրականացվել կամ սկսվել էին նախորդ կառավարության կողմից, որից տնտեսված գումարների մի մասը կտրամադրվի Հանրապետության միջպետական ճանապարհները մինչև տարեվերջ բարեկարգ տեսքի բերելու համար։ Ինձ համար անընդունելի է մնում այն հանգամանքը, թե ինչպես կարելի է բարվող ճանապարհը քանդել և ևս մի անգամ այդ ճանապարհ ասֆալտապատել և դրա վրա վատնել մոտարապես 1 միլիարդ դրամ։ Հիշյալ գումարները կարելի է ծախսել Հայաստանի Հանրապետության հեռավոր և երբևէ ուշադրության չարժանացած, շուրջ 30 տարի մոռացված, հաճախ միայն ուղաթիռով այնտեղ հասնելու հնարավորություն ունեցող համայնքներում կյանքը փոքրի շատ է բավարարելու համար։ Համայնքներին աջակցելու նոր ծրագիր է կյանքի կոչում կառավարությունը, չարաշահումների բացահայտումներից պետական բյուջե վերադարձված գումարներից մոտ 10 միլիարդ դրամ տրամադրվելու է համայնքներին համաֆինանսավորմամբ ու սուբվենցիայի տեսքով։ Շուրջ 25 համայնքների արդեն կառավարության որոշման մոտարապես 278 միլիոն դրամ տրամադրել ենք։ Այսօր արդեն իսկ նախատեսում է մոտարապես 34 այլ համայնքների նույնպես նախարարական կոմիտեի շրջանակներում քննարկել, գումարը կազմում է մոտարապես 422 միլիոն դրամ տրամադրելու հարցը։ Մոտ 200 համայնք է, որ համաֆինանսավորում կատարելու համար տեղական բյուջեում հնարավորություններ չունեն, նրանց էլ հրատապ խնդիրների լուծման ծրագրով տրամադրվել է մոտ 3.5 միլիարդ դրամ։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։Գյումրիում մեկնարկել է մի նախագիծ, որի նպատակն է աջակցել Գյումրու կանաչ քաղաքներ գործողությունների ծրագրի մշակմանը։ Նախագիծը ֆինանսավորվում է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի կողմից։ Վերակառուցման և զարգացման բանկի հերթական ծրագիրն է մեկնարկում Գյումրիում, բայց առայժմ միայն տեսականորեն։ Նախ ուսումնասիրվելու է, թե քաղաքն ինչ հիմնախնդիրներ ունի, օրինակ աղբահանությունը, տրանսպորտը, ջրամատակարարումը, կենցաղային թափոնների խնդիրը և այսպես շարունակ։ Այսինքն, մեկ տարի անընդմեջ ՎԶԵԲ-ը քաղաքապետարանի հետ զուգահեռ ուսումնասիրելու է ծրագրին առնչվող բոլոր մարտահրավերները, որից հետո կանաչ քաղաքներ ծրագրի արդեն ֆինանսավորման գործընթացը կմեկնարկի, իսկ տեսականում Գյումրին վերածել կանաչ քաղաքի։ Եթե մենք մոռանանք մի բան կամ չարծարծվի մի խնդիր, որին տիրապետում ենք դուք, դա կլինի աններելի բաց թողում երկարաժամկետ կտրվածքով։ Նախքան հետագա բոլոր փուլերը, մեզ շատ կարևոր է ոչ միայն ձեր գիտելիքը, ոչ միայն ձեր մասնակցությունը քննարկումներին, այլև բոլորի կողմից պահանջատիրական վերաբերմունքը արդյունքի հանդեպ։ Հետո խոսքը տրամադրվեց ՎԶԵԲ ներկայացուցիչ Նեչել Ջոլանցին, նաև թիմը պատրաստ են աջակցել և համատեղ աշխատանք ներտանել Գյումրիում կանաչ քաղաք ծրագիրը իրականացնելու համար։ Ջոլանցը շեշտեց, որ ՎԶԵԲ-ն արդեն բարեկամացել է քաղաքի հետ, կոչարեց աշխատաժողովի մասնակիցներին շահագրգիռ բոլոր անձանց ցանկացած խնդիր ներկայացնել ու քննարկել դրանց լուծման տարբերակները։
Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, որ ներկա եք մեկնարկային աշխատաժողովին։ Մենք պետք է միասին աշխատենք։ ՎԶԵՊ-ը, կարելի ասել, կամեցող կառույց է դարձել ձեր քաղաքի համար։ Մենք արդեն 22 միլիոնի ներդրում ենք արել այստեղ փողոցաշինության ուղղված։ Եկեք միասին կանաչ քաղաքներ ծրագրին կանաչ ճանապարհ մաղթենք։ ՎԶԵՊ ներկայացուցիչների եւ աշխատաժողովի մասնակիցների միջև հարց ու պատասխան եղավ։ Շատ խնդիրներ վերհանվեցին հատկապես բնապահպանների կողմից։ Օրինակ, կանաչ քաղաքի ծրագիրը կյանքի կոչելու համար նախ պետք է Գյումրու ոռոգման ցանցը կարգավորել։ Իսկ սա բնապահպանները թերևս ամենակարևոր նախապայմանն են համարում։ Կանաչ տարածքների ընդլայնումը, պահպանումը եւ դրանց որակի բարելավումը առանց ոռոգման ցանցի կարելի ասել անհնար է, ինչը տեսնում ենք վերջի 20 տարվա ընթացքում կանաչ տարածքներում վարվող քաղաքականության մեջ։ Եվ ոռոգման ցանցը այն առաջի կարևոր հատվածն է, որ պետք է Գյումրին իրականացնի եւ ունենա։ Եվ կարծում եմ, որ այստեղ մենք ոլորտային քննարկումների ժամանակ այդ հարցը անպայման կդրվի եւ կարեւորագույն առաջնահերթություն կդառնա։ Ոռոգման ցանց կոյուղաջրերի խնդիր ցանկը բնապահպանները կարող են անվերջ թվարկել։ Առաջիկայում ծրագրի հետ կապված կլինեն նաեւ ինտերակտիվ աշխատանքներ համայնքի խորհրդատուների ոլորտի մասնակիցների մասնակցությամբ։ ՎԶԵՊ-ի ներկայացուցիչները կարևորեցին նաեւ քաղաքացիների ներգրավվածություն ուսումնասիրություններ կատարելիս ակնկալում են նրանց ակտիվությունը եւս։ Հիմա Եղշաձյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ ռուսական Իլ-20 ինքնաթիռը կործանվել է Սիրիայում ողբերգական պատահական հանգամանքների շղթայի հետևանքով, բայց խոստացել է պատասխան միջոցներ ձեռնարկել, հայտնում է BBC ռուսական ծառայությունը։ Ինչ վերաբերում է պատասխան գործողություններին, ապա դրանք ուղղվեն նախ եւ առաջ Սիրիայի Արաբական Հանրապետությունում մեր զինծառայողների, մեր օբյեկտների անվտանգության լրացուցիչ ապահովմանը։ Դրանք կլինեն այնպիսի քայլեր, որոնք բոլորը կնկատեն, ասել է Պուտինը։ Նա միևնույն ժամանակ կոչ արել չհամեմատել կործանված Իլ-20-ի հետ կապված իրավիճակը 2015 նոյեմբերի ռադարտությունների հետ, երբ ռուսական Սու-24-ը կործանվել էր թուրքական ռազմաութային ուժերի կողմից։ Այստեղ ավելի շուտ կարծես ողբերգական պատահական հանգամանքների շղթա է, որովհետև իսրայելական ինքնաթիռը չի կործանել մեր ինքնաթիռը, նշել է Պուտինը։ Հիշեցնենք, Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտնել էր, որ սեպտեմբերի 17-ին ժամը 23-ի սահմաններում ՀՄԸ-ում ավիաբազա վերադառնալիս Սիրիայի ԱՊԻ-ից 35 կիլոմետր հեռավորության վրա կորել է ռուսական Իլ-20 ինքնաթիռի անձնակազմի հետ կապը։ Գիրատեսչությունը հայտնել է, որ Իլ-20-ը կորել է ռադարներից Լաթակիա շրջանում սիրիական օբյեկտների ուղղությամբ 4 իսրայելական F-16 ինքնաթիռների գրոհի ժամանակ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն հեռախոսային խոսակցության ընթացքում ցավակցություն է հայտնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ռուսական Իլ-20 ինքնաթիռի կործանման կապակցությամբ, եղեկացնում է Ինտերֆաքսը։ Նետանյահուն նաև հավաստիացել է, որ Իսրայելը պատրաստ է պայքարել Սիրիայում Իրանի ռազմական ներկայության դեմ եւ շիական Հզբոլլահ զինված խմբավորմանը զենք մատակարարելու Իրանի փորձերի դեմ։ Բացի այդ, վարչապետը հայտնել է, որ իր երկրի ռազմաութային ուժերի ղեկավարին Մոսկվա գործողելու պատրաստակամության մասին, որպեսին նա ներկայացնի դեպքի մասին անհրաժեշտ տեղեկատվություն։ Հարավային և Հյուսիսային Կորեաների առաջնորդներն ավարտել են բանակցությունների երկրորդ փուլը։ Այս մասին հաղորդում է Ռիանովեսին Հարավային Կորեայի վարչակազմի ներկայացուցիչ հղումով։ Հաղորդում է, որ Փենյանում անցկացված երրորդ միջկորեական գագաթնաժողովի արդյունքներով Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետությունն ու Հարավային Կորեան ռազմական ոլորտում համաձայնագիր են կնքել։ Փաստաթուղթը առաջնորդների ներկայությամբ ստորագրել են Հարավային Կորեայի պաշտպանության նախարար Սոն Յոն Մուն և Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության ժողովրդական զինված ուժերի նախարար Նո Գվան Չխոլա։ Նիգերիայի կառավարությունը ավելի քան 100 մարդու կյանք խլած ջրհեղեղի պատճառով երկրի 4 նահանգներում հայտարարել է ազգային աղետի մասին։ Այս մասին նշված է երկրի նախագահի աշխատակազմի Twitter-ում հրապարակված հայտարարության մեջ, փոխանցում է Ռիանովեսի։ Africa News բարբերականը հայտնում է, որ մյուս նահանգները կլինեն հսկողության ներքո։ Օգնության ցուցաբերման 5 կենտրոն է բացվել որոնողական և փրկարարական գործողություններ իրականացնելու համար։ Բարբերականը հայտնում է, որ կառավարությունը հատկացրել է 3 միլիարդ նայր, մոտ 8.2 միլիոն դոլար երկրի տարբեր հատվածներում ջրհեղեղի ընդգրկած ջաների բնակիչներին բուժօգնություն ցույց տալու համար։ Հարսանիք թիկունքում ներկայացումն արդեն 14 անգամ բեմ է բարձրացել։ Գյումրիում, Երևանում մի քանի օր է այն ներկայացվում է նաև Արցախի հանդիսատեսին։ Թատերախումբը ներկայացումով պատրաստվում է մեկնել Լիբանան, Միացյալ Նահանգներ, սակայն անկեղծորեն խոստովանում են, առանձնահատուկ լարվածությամբ են հանդես գալիս Արցախում, քանի որ պատասխանատվությունը մեծ է։ Խաղում են այն հանդիսատեսի առաջ, ով անմիջականորեն ապրել է ապրիլյան դժնդակ օրերը։ Երբ որ բեմ բարձրացա, ավելի զգացմունքային է ըստիս, որովհետև շատ ավելի պարտավորեցնող է, իհարկե ցավը բոլորինս է, բայց հենց այստեղ լինել, կոնկրետ այս տարածքում է կատարվել այդ ամեն ռազմական գործողությունները եւ այլն, ու այստեղի հանդիսատեսի համար կարծում եմ շատ ավելի պարտավորեցնող է։
Դրամատուրգ Անահիտ Աղայսյան, կոմպոզիտոր Հայկո, նկարչական ձևավորող Գարեգին Եվանգուլյան։ Ստեղծագործական խմբի աշխատանքը բարձր գնահատում բեմադրության ռեժիսոր Լյուդվիկ Հարությունյան, նովի սկզբանե խնդիր էր դրել անդրադառնալ ապրիլյան պատերազմին, չներկայացնելով մարտի դաշտ։ Առանց կրակոցի, առանց խրամատի ու մահվան տեսարանի, ընդամենը մի ընտանիքի պատմության միջոցով ներկայացվում է ապրիլյան քարորյան։ Երբ մեր հերոսներից մեկի ծնողը, որը զոհվել էր, ծնողը ներկայացումը դիտեց ու ասեց, շնորհակալ եմ, որ իմ հերոս տղայի մասին բեմադրություն է կարել, ես ասեցի, իմ ներկայացումը ձեր հերոս տղայի հերոս մոր մասին է, այս ներկայացումը ավելի շատ մեր հերոս մայրերի, հերոս տատիկների, հերոս հայրերի մասին, այն մարդկանց, ովքեր ծնել են, այն մարդիկ, ովքեր սպասում են այդ հերոսներին, որովհետև նրանք էլ ոչ պակաս կռիվ են տալիս, այսինքն թիկունքում այն ինչ կատարվում է, այն ինչ ապրումներ, որ ունենում են թիկունքում զինվորի հարազատները, սա եւս մի կռիվ է ապրելու, չկոտրվելու եւ շարունակելու ամուր մնալու։ Իրադարձությունները կատարվում են Գյումրիում։ Առաջին գործողության մեջ ներկայացումն ավելի շատ կոմեդիա է, հարսանեկան օջախին հատուկ գերուզեր, ուրախ տրամադրություն։ Մենք փորձում ենք լաց ծիծաղ լացի միջից եւ հակառակ սկզբունքը պահպանել գյումրեցին եւ առհասարակ ես կարծում եմ ոչ միայն գյումրեցին, ինքը իր ամենամեծ դժվարությունները ծիծաղով պիտի կարողանա հաղթահարել։ Մենք պիտի ծիծաղենք մեր ցավերի, վշտերի վրա եւ ամուր մնանք։ Գլխավոր հերոսներից Փեսան, Արմենն ու հարսանիքին մասնակցող մյուս երիտասարդները լսելով պատերազմի գույժը, կիսատ են թողնում հարսանեկան քեֆ ուրախությունն ու մեկնում են առաջնագից օգնելու վտանգված հայրենիքին։ Ողջ ներկայացման ընթացքում պատերազմը զգացվում է միայն հեռուստաէկրանից։ Տագնապը, սպասումը, հանդիսատեսին փոխանցվում է հեռախոսային կծկտուր զրույցների միջոցով ու այդ ամենը լրացվում է ներկայացման համար հատուկ գրված երաժշտությամբ։ Փեսան ռազմաճակատից հետ է վերադառնում, ընկերներից ոմանք ոչ։ Ընկերների կորստյան վիշտը սրտում այնուամենայնիվ իր մեջ ուժ է գտնում ընդհատված հարսանիքը շարունակելու, պարելու, որովհետև դա էր պատգամել զոհված ընկերը։ Ապրիլի 1, 2, 3, 4 միշտ լինելու է, դժտամին միշտ կա։ Մենք պիտի պատրաստ լինենք ամուր լինել, մենք պիտի մեր խնդիրներն ուղենք մեր մեջ, մենք պիտի ամուր լինենք եւ պատրաստ լինենք ամեն մի դավադրության։ Պետք է չկոտրվենք, պետք է հզոր լինենք ու պետք է ամեն անգամ ավելի դժվարություններով ուժեղանանք։ Հանդիսատեսը սիրեց ներկայացումը, որովհետև բեմի վրա իրական կյանքն էր, իսկ հերոսը ինքը։ Ճիշտ է, մի փոքր մեր վերքերը նորից մենք հիշեցինք, կրկնեցինք, ափսոս, հազար ափսոս մեր նահատակված բոլոր տղաներին, իսկապես ներկայացում տեսա ու հուզվեցի, չգիտեմ, դա իմ անձնական կարծիքն է եւ շնորհակալություն ամբողջ ստեղծագործական կոլեկտիվին այդ գեղեցիկ ներկայացման համար։ Շատ հուզիչ էր, իսկապես շատ տպավորիչ էր, ասես իրականություն լիներ։ Տեսա ինչպես բոլորը հուզվեցին, դա բոլորի սրտերի մեջ մտավ և իրականությունը ներկայացրեց։ Ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ ազգը դարձել էր բանակ, այդ օրերը ապրում էին բոլորը, թիկունքում, քաղաքացիական անձինք, կանայք, երեխաները, լարևությամբ։ Քաշ գիտակցում ենք ինչ է կատարվել, ու նույնը լարևությամբ ներկայացվում է բեմում։ Կրկին շնորհակալություն նման ստեղծագործությունների համար, ու կցանկանայի, որ շարունակական բնույթ կրեր։